Տեսեք, հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը իր խմբակցության առանձին падգամավորների նախապես կազմակերպված հարցերին փորձեց ներկայացնել իրենց պատկերացմամբ լուծումները։ Հայտարարությունները, որոնք Նիկոլ Փաշինյանը արեց այդ օրը, համապատասխանում են քրեական օրենսգրքի 299 հոդվածի հատկանիշներին, առերևույթ պետական դավաճանության բազմաթիվ փաստեր նշելով։ Սկսած նրանից, որ ոչ ավել, ոչ պակաս Հայաստանին օկուպանտ համարելուց, ավարտված նրանով, որ այս մարտը փաստացի հայտարարում է, որ ինքը Հայաստանի տարածքային ամբողջականությունը ոնց ուզում այդպես պտտտացնում է եւ պատրաստ է չէ Հայաստանի շահերը պաշտպանել։ Վտանգավոր երկրորդ բանը, որ ինքը արեց, խորհրդային Ադրբեջանի համարելով ըստ էության իրավատեր, որ անգամ Ադրբեջանը ինքը իր անկախության հռչակագրով չի համարել այդպիսի բան։ Այս մարտը փաստացի սպասարկեց ոչ ավել, ոչ պակաս ադրբեջանա-թուրքական ցանկությունը։ Եվ վերջապես երրորդ ծանրագույն բանը, որ նա արեց, դա Հայաստանի քաղաքացի հանդիսացող գերիների նկատմամբ, որոնք գերեվարվել են ադրբեջանական կողմի ագրեսիվ գործողությունների արդյունքում, փաստորեն թողեց անպաշտպան, ավելին սպառնաց նույնիսկ։ Սա ոչ այլ ինչ չէ, քան, ինչպես նշեցի, քրեական օրենսգրքի բազմաթիվ հոդվածներով, առավել ևս պետական դավաճանության առերևույթ հանցակազմը վկայող կոնկրետ փաստեր։ Պարոն Մինասյան, բայց սրանից մենք կարող ենք ենթադրել, որ հիմա օրակարգում այդ փոխանակման, տարածքների փոխանակման կետ կա։ Տեսեք, մենք հիմա կարող ենք բազմաթիվ ենթադրություններ անել, բայց մի բան էլ շատ հստակ է. Նիկոլ Փաշինյանը եւ Վարչախումբը իրավունք չունեն հակառակ Հայաստանի սահմանադրության, հակառակ միջազգային իրավունքի նորմերի որևէ բան պայմանավորվել, գրավոր կլինի, բանավոր կլինի, փոխանակման սխեմա կլինի, թե ինչ կլինի, իրավունք չունեն պարզապես։ Հարցը հետեւյալի մեջ է։ Ի վերջո, այս մարդկանց մենք փորձում ենք բերել, որպեսզի հանրությունն էլ տեսնի, թե ի վերջո ինչին է ինքը համաձայնություն տվել։ Որովհետև ամեն անգամ մենք մի նոր անակնկալի ենք գալիս, հա, այս մարդկանց ամեն մի գործողություն բերում է մի նոր արհավիրք, մի նոր վտանգ։ Հիմա սահմանազատման եւ սահմանագծման թեման, որ արդիական թեմա է, նոյեմբերի 9-ից հետո առավել եւս, հա, չի կարող բազային որոշակի սկզբունքներ չունենա։ Դա չի կարող ուղղակի լինի այն, որ արի պայմանավորվենք, որ իրար հետ խորհրդային Ադրբեջանի սահմաններով ենք առաջնորդում։ Դու ով ես, որ այդպիսի սկզբունք դնես։ Միջազգային փորձը իրավունքն է նաև ամրագրում կոնկրետ սկզբունքները։ Եվ այդ սկզբունքներում Հայաստանի իշխանությունը պարտավոր է առաջնորդվել հայ ժողովրդի շահերով, այլ ոչ թե թուրք-ադրբեջանական ցանկություններով։ Մեծ հաշվով այն ինչ կատարվեց, դա կորուստներ եւ զոհեր կեղծ խաղաղության դիմաց բանաձև է, որ փորձում է այս իշխանությունը սպասարկել։